Ստեփանակերտի Արաքել Արաքելյանի փողոցում երկհարկանի այս երկու շենքը նախկինում ծառայում էին որպես մանկապարտեզ, այնուհետև դպրոց։ 2021 թվականին որոշվեց վերակառուցել եւ որպես բնակելի շենքեր տրամադրել պատերազմից տուժած մեր հայրենակիցներին։ Ուսումնասիրելով այս երկու մասնաշենքերը, նախագիծը վերակառուցման նախագիծ պատվիրեցինք, որ 14 եւ 16 բնակարանանոց շենքեր, ընդհանուր 30 բնակարանով ֆինանսավորումը կատարվել է Հայաստան Հանրապետական Հիմնադրամի միջոցով եւ Արցախի կառավարության համաֆինանսավորմամբ։ Շինարարության ընթացքը ամբողջությամբ վերահսկվել է քաղաքաշինության նախարարության պատասխանատուների կողմից, վստահեցնում են, որ ակի մասին խոսելն ավելորդ է։ Որակյալ շինարարությունը իրականացվել, գույների ընտրությունը արտաքին հարդարման, ներքին հարդարման լրիվ համաձայնեցված է եղել հիմնադրամի մասնագետների հետ, այնպես որ պրետենզիաներ չպետք է լինի։ Շենքերից մեկը, որը 16 բնակարան ունի, այս տարվա մայիսից արդեն բնակեցված է։ Երկուսից 3 սենյականոց բնակարաններ են։ Ջերուսման համակարգերից մինչև կահույք ու կենցաղային տեխնիկա պատվիրատուն ապահովել է։ Նունե Լալայանն է տանտերը, Հադրութից է, ամուսինը 44 օրյա պատերազմի ընթացքում անհետ կորել է։ Նորակառույց բնակարանում ապրում է երկու զավակների հետ։ Բնակարանի այս պայմանները մեծի գոհացնում է, շատ շնորհակալ եմ բոլորից։ Հարևանությամբ տիկին Իրան է ապրում, նույնպես Հադրութից, 2020-ի պատերազմում մինուճար որդուն է կորցրել, 4 ամիս առաջ չէր պատկերացնում, որ իր սեփական անկյունը կունենա, որդի կորույս մորը երկու սենյականոց բնակարան են տրամադրել կահավորված։ Տասնչորս բնակարաններից բաղկացած երկրորդ շենքի տերերը մի քանի օրից են բնակարանամուտ նշելու։ Այստեղ նույնպես շինարարությունն ավարտված է, բնակարանները կահավորված, աշխատանքները շենքի բակում ավարտական փուլ են մտել։ Շինարարները վստահեցնում են, մայրաքաղաքի հարմարավետ թաղամասերից մեկն է լինելու։ Ասֆալտապատում ենք իրականացնում, ջրահեռացման և կոյուղին հասցնում ենք մինչև իրար նշանակման կետին։ Ես որպես շինարար ասեմ, որ Ստեփանակերտը չկա այդպես մի տերիտորիա, որ այսքան հարմարությունը լինի։ Առանձին խաղահրապարակ կա, խաղատեղ կա, մեքենաներ կա, անգարներ կա, կայանտեղ կա, նախագծով կա։ Թաղամասում երրորդ բնակելի շենքն է կառուցում, 5 հարկ է ունենալու։ Շենքի շինարարությունն ավարտելուց հետո տարածքի բարեկարգման աշխատանքներն են սկսելու։ Թաղամասն ունենալու է խաղահրապարակներ, զրուցարաններ, սիզամարգեր և ավտոկայանատեղի։ Գենադի Երեմյան, Տիգրան Սարգսյան, Օրլարատվական։